Ուրեմն, ինչպես արդեն հայտնել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի մամուլի խոսնակ Շուշան Ստեփանյանը, 3 գիշեր նորից անցել է համեմատաբար հանգիստ, մոտավորապես 137 կրակոցներ են եղել Հայաստանի Հանրապետության սահմանագոտու տարբեր հատվածներում, մասնավորապես Տավուշի ուղղությամբ եղել են տարբեր գյուղերի ուղղությամբ տեղակայված ուրեմն մարտական դիրքերում եղել են կրակոցներ, հիմնականում անկանոն, որոնց որպես կանոն մեծ մասին Հայաստանի Հանրապետության զինվորները պատասխան կրակ չեն վարել, եղել են նաև այլ բանակային կորպուսների եւ այսպես մարզերի ուղղությամբ կրակոցներ, մասնավորապես Ճամբարակի ուղղությամբ է եղել կրակոցներ, օգտագործվել է ուրեմն ավտոմատ նռնական հետ, դիպուկ կրակոցներին մեր զինվորները պատասխանել են թիրախային դիպուկ կրակով եւ արդյունքում լրացրել։ Մեր վիրավորների վիճակը շարունակում է մնալ նույնը, անփոփոխ է, մեկ վիրավորի վիճակը շարունակում է մնալ ծայրահեղ ծանր։ Մի փոքր առաջ Շուշան Ստեփանյանը հայտարարեց, որ երրորդ բանակային միավորման մեր ժամկետային զինծառայողները, որոնք ներգրաված չեն մարտական գործողությունների, մարտական խնդիրների կատարման մեջ, ուրեմն դիմումներ են գրել կամավոր վերադաս հրամանատարությանը, ցուցաբերելով ուրեմն բարձր պատասխանատվություն, որ խնդրում են դադարեցնել իրենց զորացրումները, ինչքանի դեռ հակառակորդը վերջնականապես չի լրացվել։ Հայտարարությունը բավականին երկար է, ավելի մանրամասն խնդրում եմ ծանոթանալ Շուշանի էջից։